Հայաքվե ընդդիմադիր քաղաքացիական նախաձեռնությունը կարճ ժամանակում վերածվեց ազգային քաղաքացիական միավորման, որն ընդլայնում է իր ներկայացվածությունը։ Այսօր Ալավերդիում բացվեց Հայաքվեի տարածքային արդեն չորրորդ գրասենյակը։ Բագրատը չէ, կարմիր լենտ։ Այսօր Հայաքվեն զբաղված է քաղաքական նոր օրակարգի ձևավորման՝ որպես արմատական այլընտրանք գործող վարչախմբի ուղեգծին։ Հայաքվեն ձևավորվել է որպես անկախ Հայաստանի պատմության մեջ առաջին քաղաքացիական օրենսդրական նախաձեռնություն, որն առաջարկում էր քրեականացնել Հայաստանի Հանրապետության անունից Արցախն այլ պետության կազմում ճանաչելը և Հայոց ցեղասպանության նշանակությունը նսեմացնելը։ Հիշեցնենք, որ խորհրդարանը մերժել էր Հայաքվեի նախաձեռնության օրենքի նախագիծը, որին միացել էր 58 հազար քաղաքացի։ Հայաքվե ազգային քաղաքացիական միավորման ներկա գործունեությունը միտված է քաղաքական նոր ուժի ձևավորմանը։ Մեր քաղաքական համակարգը ընդհանուր առմամբ Հայաստանում կարելի ասել հիվանդ է։ Ավելի վատ ձեզ ասեմ, ինչ-որ իմաստով համարյա քաղցկեղով է հիվանդ և բնակչությանն էլ համարյա հուսահատության է մատնել դա։ Պատահական չի, որ ցանկացած սոցիոլոգիական հարցում, որ անցկացվում է, 50% և ավել քաղաքացիներ ասում են՝ մենք չգիտենք ում ենք քվեարկելու, մենք չենք ուզում գնալ ընտրությունների, մենք ոչ մեկին կողմ չենք, մենք բոլորին դեմ ենք և այլն։ Մենք հիասթափվել ենք այս իշխանություններից, բայց չենք ցանկանում նախորդ իշխանությունների վերադարձը և այլն։ Այդ ամեն ինչը ցույց է տալիս, որ մենք պետք է կարողանանք քաղաքական դաշտ բերենք ինչ-որ իմաստով ապագային միտված որոշակի, այսպես ասած, թարմ շիթ։ Հայաքվեի նպատակն է կանխել կապիտուլյացիան, հասնել գործող ապազգային իշխանության հեռացմանը, արդյունավետ նոր ազգային իշխանության ձևավորմանը և դրա միջոցով Հայաստանի անվտանգ ու կայուն զարգացմանը, ինչպես նաև Արցախի վերահայացմանն, ասում են միավորման անդամները։ Հայաքվեն որպես քաղաքացիական միավորում այսօր իրականացնում է նաև տարբեր այլ նախագծեր։ Մենք իրականացնում ենք դիտորդական առաքելության ծրագրեր ենք իրականացնում, որով պատրաստում ենք մարդկանց դիտորդության, ընտրական իրավունք ենք սովորեցնում և մարդիկ կարողանում են իրենց քվեն, օգնել ժողովրդի քվեն տեղ հասցնելու գործում, որի լավագույն դրսևորումներից մեկը եղավ հենց վերջերս Գյումրիում և Փարաքարում տեղի ունեցած տեղական ինքնակառավարման մարմնի ընտրությունների ժամանակ։ Մյուս կարևոր ուղղությունը, որ մենք իրականացնում ենք, քաղաքական բնույթի գիտելիքների փոխանցումն է, առաջնորդական կարողությունների և քաղաքական բնույթի գիտելիքների փոխանցումն է քաղաքացիներին, մարդկանց, որ անկախ նրանից մենք դրանով պայքարում ենք քաղաքական իշխանության համար, թե չենք պայքարում, համենայն դեպս դա մարդկանց անհրաժեշտ է իրենց համայնքային կյանքը ավելի լավ կազմակերպելու և ընդհանրապես քաղաքացիական մասնակցությունն ապահովելու համար։ Ալավերդցիներից շատերը Հայաքվեին ծանոթ են ոչ միայն ստորագրահավաքից, այլև Տավուշը հանուն հայրենիքի շարժումից։ Շատերն էլ Հայաքվեին են միացել մայր օրենքի փոփոխության պայքարի ժամանակ։ Ամեն դեպքում ազգային քաղաքացիական նախաձեռնությունն արդեն տարածքային կառույցի միջոցով ավելի մոտ է ալավերդցիներին։ Արդեն հասել ենք նրան, որ ունենք գրասենյակ Ալավերդի համայնքում ու կշարունակենք մեր համագործակցությունը մինչև ընդհանուր նպատակներին հասնելը։ Հենց կարևորը դա է, որ ովքեր որ անտարբեր չեն, մարդիկ իմանան համագործակցության համար և ընդհանրապես ոչ միայն Ալավերդիում, բոլոր մարզային համայնքներում, բոլոր մարզային բնակավայրերում անհրաժեշտ է, քանի որ Հայաքվե ազգային քաղաքացիական նախաձեռնությունը մեծ երկար տարիների տենց ինչ որ ճանաչում չունի, նաև ճանաչելիության բարձրացման առումով շատ կարևոր է, որ ներկայացվածություն ունենանք մենք տարբեր բնակավայրերում։ Գրասենյակի բացմանը ներկա ակտիվ ու մտահոգ ալավերդցիները քննարկումներ ունեցան միավորման անդամների հետ ոչ միայն երկրի անվտանգային, պաշտպանական, արտաքին և ներքին քաղաքականության, տնտեսության շուրջ, այլև զուտ տեղական խնդիրներ բարձրացրին, ծավալվեց հետաքրքիր ու բովանդակալից քննարկում։ Մերի Կոլոլյան, Դավիթ Թամազյան, Անկյուն գումարեց 3 հեռուստաընկերության համար։